Բարև ձեզ, AMG-ի հեռուստաընկերության եթերում լուրերի թողարկումն է, օրվա գլխավոր իրադարձությունները մեր եթերում։ Կալիֆորնիայում հրդեհները աննախադեպ են, Իտալիայի նախագահը ժամանել է Հայաստան։ Ռուսաստանում դաժանաբար խոշտանգել և սպանել են Գոր Հովակիմյանին։ Ռուսաստանում հայ քույրերին ծմա ազատազրկում է սպառնում։ Հրապարակվել է MH370 չվերթի վերջնական զեկույցը։ Իսկ այժմ առավել մանրամասն։ Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփն հայտարարել է Մեքսիկայում սպանությունների հետևանքով մահացության ռեկորդային մակարդակի պայմաններում հարավային սահմանին անվտանգության ուժեղացման անհրաժեշտության մասին։ Պատճառներից մեկը, որի պատճառով սահմաններին պետք է ուժեղ անվտանգություն, Մեքսիկայում սպանությունների հետևանքով մահացության մակարդակի աճն է, 2017 թվականին 27%-ով սպանվել է 31,174 սմարտ, դա ռեկորդ է։ Դեմոկրատները բաց սահմաններ են ցանկանում։ Ես սահմաններին առավելագույն անվտանգություն եմ ցանկանում, ինչպես նաև ներգաղթային և մաքսային քաղաքականության և մեր իրավապահ մարմինների նկատմամբ հարգանքը, գրել է Թրամփը իր Twitter-յան էջում։ Ամերիկյան հետախուզական ծառայությունները այն բանի նշաններն են արձանագրել, որ Հյուսիսային Կորեան նոր հրթիռներ է նախագծում այն արտադրական հարթակում, որտեղ ավելի վաղ պատրաստվում էին այդ երկրում առաջին միջմայրցամաքային հրթիռները։ The Washington Post-ը գրում է, թե խոսքը կարող է վերաբերել հեղուկ վառելիքով երկու նոր միջմայրցամաքային բալիստիկ հրթիռների Փենյանից ոչ հեռու գտնվող արտադրական համալիրում։ Պարբերականի տվյալներով համապատասխան եզրակացություններն արվել են վերջին մի քանի շաբաթներին, այդ թվում հենվելով արբանյակային լուսանկարների վրա։ Թերթը ուշադրություն է հրավիրել այն բանի վրա, որ հետախուզական տվյալները մատնանշում են ոչ թե Հյուսիսային Կորեայի իշխանությունների հրթիռային ծրագրի ընդլայնմանը, այլ այն, որ երկրում արտի զենքի մշակումը և նախագծումը շարունակվում է նույնիսկ այն բանից հետո, երբ Թրամփն հայտարարեց միջուկային սպառնալիքի բացակայության մասին։ Թրամփը պատրաստ է փոխել հռետորաբանությունը։ Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփն հայտարարել է, որ պատրաստ է հանդիպել Իրանի ղեկավարության հետ, եթե նրանք ցանկանան։ Նա նշել է, որ պատրաստ է առանց նախապայմանների հանդիպել Իրանի առաջնորդ Հասան Ռուհանիի հետ։ Իտալիայի վարչապետ Ջուզեպե Կոնտեի հետ բանակցությունները անփոփոխ մամուլի ասուլիսի ժամանակ նա ասաց, որ հանդիպումը տեղի կունենա այն դեպքում, եթե Ռուհանիի կողմից համապատասխան մտադրություն լինի։ Ես պատրաստ եմ հանդիպել նրանց հետ, ես չգիտեմ, նրանք պատրաստ են երկխոսություն սկսել, հիմա այնտեղ դժվարություններ կան, բայց ես վերջ տվեցի իրանական գործարքին, քանի որ այն անիմաստ էր, միևնույն է, նրանք կարող են նստել բանակցությունների սեղանի շուրջ։ Թրամփը նաև Իտալիայի վարչապետ Ջուզեպե Կոնտիի հետ համատեղ մամլո ասուլիսում հայտարարել է, որ չպետք է հնարավորություն տալ Իրանին միջուկային զենք ունենալ։ Վարչապետը և ես եկանք այն եզրակացության, որ Իրանի կոշտ ռեժիմին երբեք չի կարելի թույլ տալ ատոմային զենք ունենալ, երբեք, ասել է Թրամփը և հավելել. Մենք կոչ ենք անում աշխարհի բոլոր երկրներին ճնշում գործադրել Իրանի վրա, որպեսզի նա դադարեցնի իր թշնամական գործունեությունը, նշել է Թրամփը։ Նշենք, որ Իրանի նախագահի աշխատակազմի ղեկավարի տեղակալ Համիդ Աբութալեբին Twitter-ում իր էջում գրել է, որ Վաշինգտոն-Թեհրան բանակցությունները կարող են տեղի ունենալ, եթե Ամերիկան միջուկային գործարք վերադառնա։ Մի քանի օր առաջ Թրամփը Twitter-ում հայտարարել էր, որ իրադրության լարվածության մեծացման դեպքում Իրանը կարող է բախվել այնպիսի խնդիրների, որպիսիք այդ երկիրը երբեք չի տեսել։ Ի պատասխան Իրանի նախագահը նշել է, որ Ամերիկան այդ դեպքում այնպիսի հակամարտություն կստանա, որը կդառնա բոլոր պատերազմների մայրը։ Թրամփը հայտարարել է, որ Իրանը հնարավոր պայժամիջոցների սահմանման դեպքում մի կաթիլ նավթ անգամ չի կարողանա վաճառել։ Նախագահը նաև խոսել է Ռուսաստանից, նշել, որ այդ երկրի նկատմամբ Վաշինգտոնի պայժամիջոցները կմնան այն տեսքով, ինչպիսին գործում են տվյալ պահին։ Նա, սակայն, հիասքանչ է անվանել Վլադիմիր Պուտինի հետ վերջերս Հելսինկիում կայացած հանդիպումը։ Դա հիասքանչ հանդիպում էր, ասել է Թրամփը։ Էներգետիկայի նախագահ Ռիկ Փերին հայտարարել է, որ Արևմտյան Թեքսասի հանքավայրերը էներգառեսուրսների արդյունահանման խոշորագույն վայրը դառնալու ներուժ ունեն և կարող են առաջ անցնել Ռուսաստանից և Սաուդյան Արաբիայից։ Ամերիկան կարող է աշխարհին տալ այնքան էներգառեսուրսներ, որոնք հարկավոր են, գցել են նա։
Տեքսասի արևմուտքի այդ տեղամասը, որը կոչվում է Primeran Basin, երրորդ վայրն է գազի եւ նավթի արդյունահանման ցուցանիշով, զիջելով Սաուդյան Արաբիային եւ Ռուսաստանին։ Այն միայն 1/3-ով է հետ մնում առաջատարներից, բայց աշխարհում գազի առաջին արդյունահանողը դառնալու ներուժ ունի։ Մենք անհրաժեշտ ենթակառուցված կստեղծենք հեղուկացված բնական գազի համար։ Մենք մտադիր ենք աշխարհին տալ այնքան էներգիա, որքան նրան հարկավոր է, ասել է նախարարը, ելույթ ունենալով առևտրական պալատում։ Միացյալ Նահանգների պաշտպանության նախարարությունը 885 միլիոն դոլար կծախսի արհեստական բանականության զարգացման վրա, որպիսի բարեհաջող կերպով մրցակցի Ռուսաստանի և Չինաստանի հետ։ Այս մասին հայտնել է The Wall Street Journal թերթը, հղում անելով Booz Allen Hamilton ամերիկյան խորհրդատվական ընկերության ներկայացուցիչ Ջոշ Սալիվանի վրա։ Սալիվանը նշել է, որ պայմանագիրը նպատակ է հետապնդում արհեստական բանականության վրա դնել քարացած եւ աշխատատար խնդիրները, որոնք զինվորականներն են հիմա կատարում, այդպիսով նրանց ավելի շատ ժամանակ տրամադրելով ավելի բարդ խնդիրների համար։ Բացի այդ, պայմանագիրը նպաստելու է փորձարարական ծրագրերի ընդլայմանը, որոնք իրականացվում են պաշտպանության նախարարությունում։ Նյու Յորքի ոստիկանությունը որոնում է տղամարդուն, որը հրդեհ է իրականացրել լցակայաններից մեկում։ Լցակայանի անվտանգության տեսախցիկները արձանագրել են, թե ինչպես է տղամարդը բենզին լցնում տարան, ապա շաղ տալիս տարածքով։ Նա այրել է ձեռքի թղթի կտորը և նետել բենզինի մեջ։ Միջադեպի հետևանքով մարմնական վնասվածքներ է ստացել պատահական միանցորդ։ Նրա վիճակը կայուն ծանր է։ Չարագործը թաքնվել է դեպքի վայրից։ Ներկայումս որոնում են կապույտ գույնի մինիվենը, որով նա ժամանել է Staten Island։ Նահանգներն ընդդեմ տպիչով տպված զենքի։ Ամերիկյան 8 նահանգների եւ Կոլումբիա մայրաքաղաքային օկրուգի գլխավոր դատախազները հուլիսի 30-ին հայց են հարուցել նախագահ Դոնալդ Թրամփի վարչակազմի դեմ այն նյութերի շրջանառությանը վերջ դնելու հարկադրելու նպատակով, որոնք պիտանի են 3D տպիչների միջոցով հրազեն ստեղծելու համար։ Պաշտոնական հայտարարության մեջ այս մասին հայտնել է Նյու Յորք նահանգի գլխավոր դատախազ Բարբարա Անդերվուդը։ Ինչպես նշվում է, հայցադիմումը ուղված է նաև ընդդեմ երկրորդ ուղում հիմնադրամի և Defense Distributed ընկերության։ Նրան են միացել նաև մի քանի այլ նահանգների գլխավոր դատախազներ։ Անդերվուդը ուշադրություն է հրավիրել այն հանգամանքի վրա, որ 3D տպիչների տեխնոլոգիան թույլ է տալիս պատրաստել հրազեն, որը ենթակա չէ հաշվառման և մետաղադետեկտորների միջոցով հայտնաբերման։ Պարզապես վայրագություն է հանցագործներին տրամադրել միջոցներ, որոնք հնարավորություն են ընձեռնում կոճակի մեկ սեղմումով հետքեր չթողնող և հայտնաբերման չենթարկվող զենք թողարկել։ Բայց սա հենց այն է, ինչ թույլ է տալիս Թրամփի վարչակազմը, նշել է Անդերվուդը։ Հայցադիմումի մեջ դատախազը պահանջում է, որպիսի համացանցում դադարեցվի ատրճանակ հավաքելու ուղեցույցի տարածումը։ Նրա խոսքով հայցվորներ են հանդես եկել նաև Վաշինգտոնի, Մասաչուսեթսի, Քոնեթիքըթի, Նյու Ջերսի, Պենսիլվանիայի, Օրեգոնի և Մերլենդի նահանգների, ինչպես նաև Կոլումբիայի օկրուգի գլխավոր դատախազները։ Այս տարվա հունիսին Ամերիկայի իշխանությունները Defense Distributed ընկերությունը թույլատրել են համացանցում զետեղել զենքի գծագրեր, որը կարելի է պլաստմասայից տպել 3D տպիչով։ Սխեմաների միջոցով յուրաքանչյուր ցանկացող կարող է զենք պատրաստել։ Մեն նահանգում Կանադայի սահմանին 3 մարդ մահացել է երկու շարժիչով աշխատող փոքր ինքնաթիռի կործանման հետևանքով։ Աղբյուրի հաղորդման միջադեպը տեղի ունեցել 3 ցերեկը ժամը 11:00-ի սահմաններում։ Ինքնաթիռը ուղևորվում էր կանադական Pembroke քաղաքից Prince Edward կղզի Ամերիկայի տարածքով։ Նշվում է, որ փաստի արդիվ հետաքննություն է սկսվել, ավիաղետի պատճառները պարզվում են։ 3 մարտ Սան Անտոնիոյի ակվարիումից շնաձկանը տարել են սայլակով։ Տեքսասի ոստիկանությունը արդեն հայտարարել է կասկածյալներին բռնելու մասին։ Տեղեկությունների համաձայն 2 այցելու սայլակի մեջ են թաքցրել Կալիֆոռնիական շնաձկան ձագին, որը մոտ 2 ֆուտ 61 սանտիմետր չափ ուներ և ակվարիումից տարել էին, որին հետո սեփականատիրոջ խոսքով փորձել են վաճառել Facebook-ի միջոցով։ Կասկածյալներին հաջողվել է հայտնաբերել տեսահսկման սարքերի նկարահանումների միջոցով։ Նրա խոսքով 3 կասկածյալները սպասել են մինչև հսկիչ
սկիչը կշրջվեր, ակվարիումից ցանցով որսել են շնաձկանը եւ դրել դույլի մեջ, որից հետո հեռացել են մեքենայով։ Աշխատակիցները նկատել են սայլակից ծորող ջուրը եւ պարնակությունը ցույց տալը հրաժարվելուց հետո գրի են առել կասկածյալների մեքենայի համարանիշը, որոնք տեսանկարահանումներից հետո փոխանցել են ոստիկանությանը։ Ակվարիումի տերը հայտնել է, որ շնաձկանը անվնաս վերադարձրել են հուլիսի 30-ին։ Լոս Անջելեսում Dodger Stadium-ում էլեկտրականության անջատումը դարձել է խաղի ընդհատման պատճառ։ Dodgers Brewers խաղը ընդհատվել է գրեթե 23 րոպեով։ Milwaukee Brewers թիմը հաղթում էր, երբ հոսանքն անջատվել է։ Ընդմիջումը թիմերը օգտագործել են վերականգնվելու համար։ Նշենք, որ սա այս տարվա ընթացքում առաջին դեպքը չէ, երբ մարզադաշտում էլեկտրականության հետ կապված խնդիր է ծագում, իսկ տարվա սկզբին խողովակ էր պայթել և կոյուղաջրեր էին լցվել։ Կալիֆոռնիայում հրդեհները աննախադեպ են։ Կալիֆոռնիայի հյուսիսում օլեգնող հրդեհը իր տարածման տեմպերով և ծավալներով աննախադեպ է, այս մասին հայտարարել է անտառահանդակների պաշտպանության և հակահրդեհային պահպանության վարչության ներկայացուցիչ Ջանաթան Ֆաքսը։ Այժմ Կալիֆոռնիայում ավելի ավերիչ բան է տեղի ունենում, քան երբևէ եղել է պատմության ընթացքում։ «Մենք հորդորում ենք լքել վտանգավոր գոտիները, եթե զգաք, որ վտանգի մեջ եք», ասել է Ֆաքսը։ Օվկիանոսների և մթնոլորտի հետազոտության ազգային վարչությունը ցուցադրել է, թե երկրի ուղեծրից ինչ տեսք ունեն բնական հրդեհները Կալիֆոռնիայի նահանգում, Թվիտրում զետեղելով համապատասխան տեսանյութը։ Այս շաբաթ տապի վտանգավոր ալիքը կարող է բարդացնել իրավիճակը։ Անտառահանդակների պաշտպանության և հակահրդեհային պահպանության վարչությունը հուլիսի 30-ին նախազգուշացրել է աղետի գոտում էքստրեմալ պայմանների մասին։ Ինչպես նշում են գերատեսչությունում, Կամու ուղղության մշտական փոփոխությունը և երաշտը իրենց լուման են ներդնում կրակի սրընթաց տարածման գործում։ Վարչության տվյալների համաձայն նահանգում ամենախոշոր 8 հրդեհներից մեկը, որը մոլեգնում է Շաստայի օկրուգում, ընդգրկել է 332 քառակուսի կիլոմետր տարածք, այն հաջողվել է տեղափակել 20%-ով, հուլիսի 29-ի 5%-ի ամեմատությամբ։ Արդեն մեկ շաբաթվա ընթացքում Շաստայը մոլեգնող կրակի պատճառով տարհանվել է գրեթե 40,000 մարդ։ Կալիֆոռնիայի հյուսիսում հրդեհները կարող են հասցնել ավելի քան $100 միլիոն գումարի վնաս։ Հրդեհը արդեն ոչնչացրել է 723 շենք և սպառնում է ևս առնվազն 5,000 շինությունների։ Տարերքի հետևանքով զոհվել է 6 մարդ։ Նշենք, որ նախորդին նախագահ Թրամփը արտակարգ դրության ռեժիմ է սահմանել Կալիֆոռնիայում։ Այժմ գովաստ մեր եթերում, կվերադառնանք հաշված ռոպեներանց, մի փոխեք ալիքը և կծանոթանանք հայաստանյան և միջազգային լրահոսեին։ Հարգելի հայրենակիցներ, սկսած օգոստոսի 1-ից կարող եք երթևեկել Լոս Անջելեսից Լաս Վեգաս, Լաս Վեգասից դեպի Լոս Անջելես ամեն առավոտյան և երեկոյան։ Best Way Transportation ընկերության երթուղիներով։ Նոր Mercedes Sprinter մեքենաներով կարող են երթևեկել 15 ուղևոր։ Միակողմանի տոմսն արժե $55, իսկ երկկողմանի տոմսի արժեքը $100 է։ Երթուղուց 24 ժամ առաջ վերադարձված տոմսերը կարող եք հետաձգել կամ վերադարձնել։ Կանգառներ են լինելու North Hollywood, Hollywood և Glendale քաղաքներում։ Las Vegas-ից վերադարձը լինելու է 3 տարբեր կանգառներից։ Ձեր տեղերը նախապես ամրագրելու համար զանգահարել Best Way Transportation ընկերություն 818-447-7887 տեղախոսը համարով։ Աչքերի ստուգման և ակնոց պատվիրելու համար այցելեք Glendale-ում գտնվող Modern Optometry կենտրոն։ Մեզ մոտ դուք կարող եք պատվիրել Gucci, Christian Dior, Versace ֆիրմաների արևային և օպտիկական նորաձև ակնոցներ, գունավոր կոնտակտային լենզեր, իսկ արևային ակնոցներն առաջարկում ենք զերծված գներով։ Այս ամսվա ընթացքում աչքերի ստուգման արժեքը $50 է։ Modern Optometry կենտրոնը համալրվել է վերջին սերնդի կատարելագործված աչքերի հատակի մանրակրկիտ ստուգման սարքավորմամբ, որը միակն է Glendale-ում։ Այս սարքավորմամբ ձեր աչքերը ստուգելու դեպքում ակնոցը ձեր կբերեք սկսած $40-ից։ Մենք ընդունում ենք Medicare և տարբեր տեսակի ապահովագրություններ։ Տրամադրում ենք հատուկ զեղչեր senior citizen-ների համար։
Ճանաչված բժիշկ PhD Հենրի Քանգի ասեղնաբուժության կենտրոնը ձեր ցավերի եւ հիվանդության իսկական սպեղանի կդառնա։ Կոսմետիկ ասեղնաբուժություն եւ քաշի վերահսկում, մկանային եւ ընդհանուր ցավեր, սթրեսներ եւ վախեր, քնի խանգարումներ, իշիաս, գլխացավ, պարանոցի ցավեր, պրոստատիտ։ Ձեր հիվանդությունը կմնա անցյալում, եթե դիմեք մեր օգնությանը։ Մի հապաղեք, զանգեք հենց հիմա, հերթագրվեք եւ ազատվեք ձեզ տանջող ցավերից 818 385 0916 հեռախոսահամարով։ Պետական այցով Երևանում գտնվող Իտալիայի նախագահ Սերջիո Մատարելլան եւ տիկին Լաուրա Մատարելլան Հայաստանի նախագահ Արմեն Սարգսյանի եւ տիկին Նունե Սարգսյանի ուղեկցությամբ այսօր այցելել են Ծիծեռնակաբերդ, հայոց ցեղասպանության զոհերի հիշատակին նվիրված հուշահամալիր։ Հայաստանի եւ Իտալիայի նախագահները հարգանքի տուրք են մատուցել ցեղասպանության զոհերի հիշատակին, ծաղկեպսակ դրել հուշակոթողին եւ ծաղիկներ խոնարել անմեղ զոհերի հիշատակը հավերժացնող անմար կրակի մոտ։ Հայաստանի նախագահի գրասենյակի հաղորդագրության համաձայն Իտալիայի նախագահը եղևնի է տնկել Ծիծեռնակաբերդի հուշահամալիրի հիշողությունների բուրակում։ Ազգային վիճակագրական ծառայությունը հրապարակել է Հայաստանի մշտական բնակչության թիվը 2018 թվականի հուլիսի 1-ի դրությամբ։ Այն կազմել է 2,969,800 մարդ։ Ապրիլի 1-ի համեմատ Հայաստանի մշտական բնակչության թիվը նվազել է 100 մարդով։ Այս տարվա հուլիսի 1-ի դրությամբ նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ Հայաստանի մշտական բնակչության թիվը նվազել է 11,000 մարդով, ինչպես տեղեկացնում է ազգային վիճակագրական ծառայությունը։ Այս տարվա հուլիսի 1-ի դրությամբ մշտական բնակչության թիվը կազմել է 2,969,800 մարդ, նախորդ տարվա նույն ժամանակահատվածի 2,979,900-ի փոխարեն։ Այդ թվում քաղաքային բնակչության թիվը կազմել է 1,894,400, իսկ գյուղականը 1,075,400։ Մայրաքաղաք Երևանում մշտական բնակչության թիվը կազմել է 1,077,600 մարդ։ Արագածոտի մարզում մշտական բնակչության թվականակը հուլիսի 1-ի դրությամբ կազմել է 126,900, Արարատի մարզում 257,800, Արմավիրում 264,500, Եղարքունիքում 229,300, Լոռիում 216,500, Կոտայքում 251,500, Շիրակում 234,700, Սյունիքում 138,300, Վայոց ձորում 49,500 և Տավուշում 132,200 մարդ։ Ռուսաստանում իրենց հորը սպանած 3 քույրերին 20 տարի ազատազրկում է սպասում։ Դատարանը խստացրել է 57-ամյա հորը սպանած 3 դուստրերին առաջադրված մեղադրանքը։ Նախկինում 17, 18 և 19 տարեկան քույրերին առաջադրված մեղադրանքը նախատեսում էր 6-ից 15 տարի ազատազրկում։ Այժմ նրանք մեղադրվում են ավելի խիստ հոդվածով, նախնական պայմանավորվածությամբ կանխամտածված սպանություն և աղջիկներին սպառնում է 6-ից 20 տարի ազատազրկում։ Իրենք աղջիկները հանցանքը պատճառաբանում են նրանով, որ հայրը նրանց կյանքը վերածել է դժոխքի, ծեծել է նրանց և փորձել բռնաբարել։ Աղջիկներին միակ եղբայրը չի պաշտպանում քույրերին և ասում է, որ տեղյակ չէ, թե ինչպես են նրանք ապրել հոր հետ, ինքը վաղուց է լքել ընտանիքը և առանձին է ապրում։ Առանձին է ապրում նաև աղջիկների մայրը։ Ռուսաստանում դաժանաբար խոշտանգել և սպանել են Գոռ Հովակիմյանին։ Ռուսաստանի կալանավայրերից մեկում դաժանաբար խոշտանգվել և սպանվել է 33-ամյա Գոռ Հովակիմյանը, սակայն քրգործ չի հարուցվել, իսկ կալանավայրի ղեկավարությունը փորձել է թաքցնել հարազատներից մահվան փաստը։ Այդ մասին ասել է մահացածի քույրը Անի Սիմոնյանը։ Գոռ Հովակիմյանը պատիժը կրել է Վլադիմիրի շրջանի թիվ 6 քրեակատարողական հիմնարկում Մելախովը Ավանոմ։ Գաղութի ղեկավարությունը թաքցրել է մահվան փաստը, որպիսի դին ճանաչվի չպահանջված և ուղակավորվի առանց հարազատներին հանձնելու, իսկ մահվան իրական պատճառը չբացահայտվի։ «Մենք Մոսկվայում ենք ապրում, հնարավորություն չի եղել հաճախ այցելել եղբորս. Երկար ժամանակ տեղեկություններ չկար նրանից. Սովորաբար եղբայրս ամիսը մեկ անգամ զանգարում էր, իսկ
հիմա զանգ չկար։ Մենք շատ անհանգիստ էինք, մորս մոտ խուճապ սկսվեց, նա կանխազգացում ուներ։ Հուլիսի 11-ին մենք զանգարեցինք գաղութ, մեզ ասացին, որ նա ողջ առողջ է, բայց մայրը շատ անհանգիստ էր և առավոտյան մյուս եղբորս հետ գնաց գաղութ տեսակցություն խնդրելու։ Եվ այդ ժամանակ միայն նրանց հայտնեցին, որ Գորը մահացել է դեռևս հուլիսի 6-ին, իսկ նրանք չեն հայտնել հարազատներին, ասվում է Անի Սիմոնյանի նամակում։ Այն օրը, երբ հարազատները մեկնել են գաղութ, վերջինն էր, երբ կարելի էր վերցնել դին, քանի որ եթե մահից 7 օր է անցնում, իսկ դին չեն պահանջում, ուղակավորում են գաղութում։ Հարազատներին ասել են, որ դիահերսման արդյունքում պարզվել է, որ ոչ մի կրիմինալ չկա, Գորը մահացել է բնական մահով։ Սակայն հարազատները քաղաքային դիահերձարանում կարողացել են նկարահանել մարմինը ոտքերի և ձեռքերի կոտրված մատներով, էլեկտրաշոկերի բազմաթիվ հետքերով, մարմնի վրա ողջ տեղ չի եղել, միայն դեմքին ձեռք չեն տվել։ Գոր Հովակիմյանը դատապարտված է եղել 8 տարվա ազատազրկման։ Բրիտանական Լիդս քաղաքում բնակվող զույգը 8 տարվա կալանքի է դատապարտվել փորձելով բռնի կերպով ամուսնացնել դստերը։ Ամուսինները խորամանկությամբ փորձել են աղջկան ամուսնացնել իրենց հարազատի հետ։ 2016-ին ծնողները երեխաներին ասել են, որ մեկնում են Բանգլադեշ հարազատների մոտ հանգստանալու։ Հեռավոր գյուղերից մեկը ժամանելով նրանք 18-ամյա աղջկան հայտարարել են, որ զարմիկի հետ պետք է ամուսնանա։ Աղջկան մերժումից հետո հայրը սպառնացել է կտրել նրա կոկորդը և մասերի բաժանել։ Աղջիկը կարողացել է կապ հաստատել Դաքայում գտնվող բրիտանացի դիվանագետների հետ։ Վերջինները իրենց հերթին տեղի իշխանությունների օգնությամբ նրան անվտանգ տեղ են տարել։ 2018-ի մայիսին ծնողներին մեղավոր են ճանաչել բռնի ամուսնություն կազմակերպելու, ինչպես նաև բռնության պարտադրանքի մեջ։ Ֆիլիպիններում ոչնչացվել են Մաքսանենք ճանապարհով երկիր բերված 6 տասնյակ թանկարժեք ավտոմեքենաներ և մոտոցիկլետներ, որոնց ընդհանուր արժեքը 5.5 միլիոն դոլար է գնահատվել։ Ֆիլիպինների նախագահ Ռոդրիգո Գուտերետեն անցած երկուշաբթի ներկա է գտնվել ծանր տրակտորների թրթուրների տակ ճզմվող Մաքսանենք մեքենաների ոչնչացմանը։ Ես որոշեցի ոչնչացնել այս ապրանքները, որովհետև մենք պետք է աշխարհին ցույց տանք, որ մեր երկիրը ներդրումների և բիզնեսի համար բարենպաստ վայր է, ասել է երկրի ղեկավարը։ Հրապարակվել է MH370 չվերթի վերջնական զեկույցը։ Հրապարակվել է Մալայզիայի կառավարության վերջնական զեկույցը Boeing 777-200-ի անհետացման վերաբերյալ, որը 2014 թվականին MH370 չվերթով Կուալա Լամպուրից Պեկին էր մեկնում։ Փորձագետները այդպես էլ չեն կարողացել պարզել օդանավի անհետացման պատճառները։ Վերջնական հաշվետվության ներկայացման ժամանակ հայտարարել է աղետի պատճառները հետաքննող մալազական հանձնաժողովի նախագահ Գոկ Սուչյոնը։ Ընդ որում նրանք չեն բացառում երրորդ կողմի միջամտության հնարավորությունը։ Նշվում է, որ փնտրման և փրկարարական աշխատանքները չափազանց ուշ են սկսվել և այդ պատճառով հետազոտողները չեն կարողանում պարզել աղետի պատճառը, այդ գործընթացի համար անհրաժեշտ են ինքնաթիռի բեկորները։ Նշվում է, որ զեկույցի հետ ծանոթանալու հնարավորություն են ստացել նաև զոհվածների բարեկամները, փաստաթղթից նրանք նույնպես որևէ նոր տեղեկատվություն չեն ստացել ինքնաթիռի անհետացման վերաբերյալ։ Հիշեցնենք, որ Boeing-ը անհետացել էր ռադարներից Kuala Lumpur-ից թռչելուց 40 րոպե անց 2014 թվականին։ Օդանավը անհետացել է Հնդկական օվկիանոսի վրա։ Օդանավում 239 ուղևոր է եղել։ Մինչ օրս ոչ օդանավի բեկորները, ոչ ուղևորների դիակները չեն հայտնաբերվել։ Բեվերլի Հիլզում հողակտորը պաշտոնապես դարձել է ամենաթանկը ոչ միայն Լոս Անջելեսի, այլև մոլորակի վրա։ Գրեթե չմշակված տարածքը վաճառվում է 1 միլիարդ դոլար արժեքով։ Հողակտորի վրա որևէ առանձնատուն կառուցված չէ, ուստի գնորդը կարող է իր ճարտարապետին վարձել և մտքին եկածը կառուցել։ 157 էյքր տարածքի տերը կարող է կառուցել մինչև 15 մետր բարձրությամբ ցանկացած շինություն։ Տարածքի մակերեսը Դիսնիլենդից 2 անգամ մեծ է և այդ տարածք առանձին ճանապարհ է տանում։ Բլրի գագաթին կարելի է հասնել միայն ուղղաթիռով։
Այո, S22-ի փորձարկվող տարբերակում հայտնաբերվել են նոր iPhone-ում երկու SIM քարտի տեղադրման հաստատում։ Սարքի օգտագործման վերաբերյալ հաշվետվություններ կազմող համակարգի բաղադրիչների շարքում հայտնաբերվել են երկրորդ SIM քարտի կարգավիճակ եւ երկրորդ SIM քարտի աղեղի կարգավիճակ դողերը։ Բացի այդ, մասնագետները նկատել են iPhone-ի այլ գործառույթների մասին մի քանի այլ հիշատակում։ Ինդոնեզիայում ավելի քան 500 զբոսաշրջիկի են տարհանել։ Երեքշաբթի Ինդոնեզիայի Լոմբոկ կղզու Ռինջանի հրաբխից տարհանել են ավելի քան 500 զբոսաշրջիկի, որոնց մեծ մասը արտասահմանցիներ են։ Նշվում է, որ լեռներում շարունակվում են 6 անհետ կորածների որոնումները։ Ավելի վաղ Լոմբոկ կղզու Մատարամ քաղաքի մոտ, որն ունի 319,000 բնակիչ, տեղի ունեցել 6.4 մագնիտուտով երկրաշարժ։ Օջախը գտնվում է 7.5 կիլոմետր խորության վրա։ Կյոդո գործակալության տեղեկություններով ավելի քան 800 զբոսաշրջիկներ արգելափակվել են Ռինջանի հրաբխի մոտ գտնվող լեռան վրա, որոնց թվում 311-ը թայլանդցի է, կան նաև Միացյալ Նահանգներից, Միացյալ Թագավորությունից, Մալայզիայից, Կանադայից, Ֆրանսիայից, Նիդերլանդներից և Սինգապուրից եկածներ։ Առնվազն 14 մարդ զոհ է գնացել տարերքին, ընդհանուր տուժել է 162-ը։ Երկրաշարժի շրջանում գրանցվել է 11 կրկնվող ցնցում 5.7 մագնիտուտով։ Տուժել են հազարավոր տներ, որոնց մի մասը ամբողջությամբ ավերվել է։ Իշխանությունները սողանքների առաջացման վտանգի պատճառով անհապաղ դադարեցրել են զբոսաշրջիկների վերելքը Ռինջանի հրաբուխ, որը կղզու հանրահայտ տեսարժան վայրն է։ Եթերում MJ News-ն էր եւ ես Կարինե Կեպենյանս։ Ամենայն բարիք եւ հաջողություն, իսկ մենք կհանդիպենք վաղ։